Այո։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի կունենա քննարկում սահմանադրական հանրաքվե Արցախում գնահատականներ եւ դիտարկումներ թեմայով։ Մեր բանախոսներն են Արա Պապյան, Մոդուս Վիվենդի կենտրոնի հիմնադիր եւ նախագահ Արտակարգ Լիազոր Դեսպան, Միքայել Զոլյան քաղաքագետ, Դավիթ Իշխանյան, Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի Դաշնակցություն խմբակցության ղեկավար, ՀՅԴ անդամ, եւ ով մեզ միացել է Ստեփանակերտից տեսազանգի միջոցով, եւ նրան իրենից հետո մեզ կմիանա պարոն Իշխանյանից հետո մեզ կմիանա Հայկը Խանոմյան, ազգային վերածնդ կուսակցության ղեկավար, ԼՂ ազգային ժողովի պատգամավոր եւս տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ պարոնայք մեր քննարկմանը մասնակցելու, ինչպես նաեւ տեսազանգի միջոցով միանալու համար։ Պարոն Իշխանյան, ես խնդրեմ դուք սկզբից ներկայացնեք մեզ, իհարկե նախնական տվյալները այսպես պարզ են, եւ պրոցեսի մասին գուցե նաեւ ձեր գնահատականները, դաշնակցությունը ազգային ժողովում թեպետ ամենայն դեպս դեմ էր հանդես եկել սահմանադրական այս փոփոխություններին, եւ ձեր գնահատական ընդհանրապես պրոցեսի վերաբերյալ։ Խնդրեմ։ Ընդհանրապես որոշակի փոփոխություններ են տեղ ունեցել այն նախնական եւ սկզբնական գործընթացներում, որ քաղաքական ուժերը նախաձեռնեցին 2016 թվականի փետրվար ամսին Արցախում սահմանադրական բարեփոխումների իրականացնելու, եւ քաղաքական դաշտի մի քանի դերակատարների, հատկապես Իշխող, Ազատ Հայրենիք եւ Արցախի ժողովրդավարական կուսակցությունների կողմից եւ արտախորհրդանական մի շարք կուսակցությունների կողմից ապրիլյան իրադարձությունից հետո որոշ հիմնավորումներով որոշակի փոփոխություններ տեղ ունեցավ մոտեցումների եւ սկզբունքների, եւ արդեն իսկ օգոստոսին հրապարակված հայեցակարգը արդեն իսկ գոնե մեր համար որոշ մտահոգություններ էր առաջացնում, իսկ նոյեմբերին հրապարակված համանդրական բարեփոխումների նախագիծը սահմանադրական ընկերությունները, որոնք ինքն հանդիսացան մեր դեմ լինելուն ներկայացված սահմանադրության նախագծին։ Ի վերջո, բայց պիտի ասել, որ հանրաքվեն կայացել է եւ երեք արդեն իսկ նախնական հրապարակված արդյունքներով սահմանադրական հանրաքվեի արդյունքում ազգաբնակության արդեն իսկ հայտնի 87%-ը մոտ կողմ են քվեարկել, իսկ 97%-ը դեմ։ Գնահատականները իհարկե պիտի ասել այդքան էլ գոհացուցիչ չեն, եւ սահմանադրական բարեփոխումների գործընթացի ավարտին կարող ենք ասել, որ կան որոշ մտահոգություններ, այդ մտահոգությունները իհարկե բուն քարոզարշավի եւ նաեւ երեք հանրակրի ընթացքում իրականացված գործընթացն է, մասնավորապես նկատելի էր որոշակիորեն, այսպես ասած, չաջերտյալ ասեմ ակտիվություն հատկապես շրջաներում, որը որ որոշ կասկածների տեղիք էր տալիս, բայց այնուհանդերձ մեր ընտրական հանձնաժողովներում եւ նաեւ դիտորդական առաքելությամբ տեղում գտնվող հանձնաժողովների անդամները առանձնակի այսպես աղագող երևույթների չեն հանդիպել, չհաշված 1-2 դեպք Ստեփանակերտում, Արտունի շրջենտրոնում եւ նաեւ մի քանի այլ ընտրատարածներում։ Պարոն Իշխանյան, դուք նշեցիք որոշակի ակտիվություն եւ կասկած ձեր դահարություն, ինչի մասին էր խոսքը, եթե կարող եք դա մանրամասնել մի փոքր։ Գիտեք, կան համայնքներ, որտեղ որ ասենք 97%, 98% մասնակցության չափ է արտացոլվել, արտահայտվել, որը որ համատայլով 2015 թվականի վերջին համապետական խորհրդանական ընտրություններին համենայն դեպս այդ ակտիվությունը չի եղել։ Իսկ մենք գիտենք, որ խորհրդանական ընտրությունները այն ամենաակտիվ ընտրություններն են ապահովում, որը որ չի կարելի համատել ոչ տեղական ինքնակառավարման, ոչ էլ նախագահական ընտրություններին։ Համենայն դեպս հանրաքվեի ընթացքում այդպիսի ակտիվություն, ասենք, մի քանի շրջաններում, ասենք, Քաշաթաղի շրջանում, Աստիրանի շրջանում որոշակիորեն այսպես նախնական կասկածների եւ մտահոգությունների տեղիք է տալիս, բայց այնուհանդերձ տեղերում մեր մասնագիտակ մեր հանձնաժողովի անդամները եւ դիտորդները որոշակի այսպես դեպքեր չեն արձանագրել եւ չեն հանդիպել։ Այսինքն ընտրախախտումների այսպես աղաղակող եւ խիստ որոշակի դեպքեր չի արձանագրվել ձեր կողմից կոնկրետ։ Ոչ։
Ոչ։ Շնորհակալ եմ։ Տեղափոխվենք Երևան, պարոն Պապյան, ինչպես արդեն պարզ են իհարկե արդյունքները, լրատվամիջոցները հայտնում են 87%, ինչպես նաև պարոն Իշխանյանը դրա մասին խոսեց, 87% կողմ, ընդհանրապես արդյունքներից եւ գործընթացից ինչի մասին մենք կարող ենք խոսել այս ուրեմն սահմանադրական փոփոխությունների մասով, որովհետեւ ինչպես մենք գիտենք, ըստ այդ փոփոխությունների վարչապետի ինստիտուտը վերանում է, կառավարության ղեկավարը դառնում է ուղակի նախագահ, նա է նշանակում եւ ազատում, այսպես ասած, նախարարներին, եւ կարծես թե մինչեւ այդ գոյություն ունեցող կիսանախագահական համակարգում, այսպես բալանսի մեխանիզմները փոքրինչ, եթե ոչ ամբողջությամբ վերանում են։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը գտնվում են նույնպիսի ռազմաքաղաքական իրավիճակի մեջ, այսինքն ունեն նույնպիսի ռազմական եւ քաղաքական մարտահրավերներ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական փոփոխությունները կամ նոր սահմանադրությունը արվում էր այն նպատակով եւ այն պատճառաբանությամբ, որ խորհրդարանական ձևը ավելի ժողովրդավարական է, ավելի ճիշտ է եւ կարող է ապահովել ավելի ճիշտ կառավարում ներկա պայմաններում։ Լեռնային Ղարաբաղում մենք լրիվ հակառակն ենք տեսնում, այսինքն հետեւաբար այսպես կա իրավացի կասկած, որ այս ամբողջը երկու, այսպես ասենք, միավորումներում էլ ինձ համար Հայաստանի Հանրապետության երկու բաղադրիչներում էլ այս ամբողջ արվումա մի նպատակով՝ իշխանության վերարտադրության համար։ Եվ այդ բարձր ցուցանիշները ստեյության դրա վկայությունն են, որտեղ իսկապես ժողովրդավարական երկրում չի կարող նման ցուցանիշ լինի։ Համատեկ ընտրությունների ցուցանիշները, տարբեր ընտրություններ, հանրաքվեներ, այսինքն ամբողջատիրական երկրներում եւ ժողովրդավարական երկրներում, եւ տեսնում եք, որ նման ցուցանիշները արտացոլում են, այսինքն եթե բարձր է կողմերի թիվը, սա իսկապես բարձր է, շատ բարձր է, որ չկա այդ բանավեճը հասարակության ներսում։ Գիտեք, Լեռնային Ղարաբաղը ի տարբերություն, ասենք, Հայաստանի Հանրապետության, քանի որ չճանաչված երկիր է եւ ինձ համար Հայաստանի Հանրապետության մաս, ինքը պիտի շատ ավելի ժողովրդավար լինի, որտեղ միակ առավելությունը, որով մենք կարող ենք աշխարհին հանդես գալ եւ ցույց տալ, այն է, որ տեսեք, ստեղծվել է իսկապես ժողովրդավարական երկիր։ Հիմա այդ ընտրությունների խախտումները, ես վստահ եմ, որ էական խախտումներ չեն եղել, այլ սա այսպես է, բայց սա ինձ համար դրական չի, այսինքն առաջիկա ընտրությունները Հայաստանում եւս քիչ խախտումներով կգնան, բայց ես ուզում եմ հիշեցնել ձեզ, իմ երիտասարդության տարիները ես գոնե հիշում եմ, այսինքն սովետական միության այն ժամանակ էլ խախտումներ չկար, այսինքն ժողովուրդը գնում էր իր ոտքով, քվեարկում էր, իր ոտքով գնում էր, բայց քվեով էր քվեարկում, այսինքն այն ինչ որ ուզում էր իշխանությունը, հենց սա ցույց է տալիս, որ մենք նահանջ ենք ապրում, նանջ ենք ապրում, քանի որ ինձ համար կրկնում եմ, պարզ չի այս երկու սահմանադրական փոփոխություններն էլ եւ Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում, հետեւաբար ինձ համար անընդունելի է, եւ ինձ համար անընդունելի է սկզբունքորեն ցանկացած քայլ, որը խորացնում է հայ ժողովրդի միջև այս երկփեղկվածությունը, իսկ ինձ համար երկփեղկվածության խորացում է, ինձ համար ընդունելի չէ։ Շնորհակալություն, պարոն Զոլյան, հարցը ձեզ, իհարկե ձեր գնահատականը գործընթացի վերաբերյալ, նաև մեկ բան, Հայաստանում, ինչպես նշեց պարոն Պապյանը, խոսվում էր և Ղարաբաղում, և Հայաստանում, և Արցախում, և Հայաստանում, ուրեմն խոսվում էր նույն… Այո, շատ բարի, Հայաստանի Հանրապետությունում և Արցախում խոսվում էր ուրեմն նույն, այսպես ասած, մարտահրավերների մասին, կառավարման համակարգի փոփոխության համատեքստում, որ ուզում ենք ավելի ժողովրդավար դառնա համակարգը, ուզում ենք, այսպես ասած, հնարավոր սպառնալիքներից եւ ճգնաժամերից ուրեմն զերծ պահել համակարգը եւ այլ եւ այլը, որովհետեւ կիսանախագահական համակարգում կարող է նախագահ լինել այլ թևի ներկայացուցիչ, իգամ իշխան ընդդիմությունը գա ուրեմն պարլամենտում իշխանության եւ այլ եւ այլը, եւ սկսվի ճգնաժամ, բայց չգիտես ինչու Հայաստանը ընտրեց այսպես պարլամենտական կառավարման ուղին, Լեռնային Ղարաբաղը ընտրեց, Արցախը ընտրեց ուրեմն նախագահական, որը որ որոշ փորձագետներ անգամ սուպերնախագահական են անվանում կառավարման համակարգը, ըստ ձեզ ինչու է այսպես տեղի ունենում, սա ինչ որ մարդկանց կամ խմբի վերարտադրության հարցելուցում, թե ինչու, խնդրեմ։ Շնորհակալություն, իհարկե քաղաքական գործիչները, իշխանության ներկայացուցիչները
հայտարարելու են, որ այս ամենը շարվում է հանուն ժողովրդավարության, հանուն ավանդական ամրապատման եւ այլն, բայց ըստվում է բոլորին ակնհայտ է, որ դրված է իշխող վերնախավի, ըստ ասած ինքնապահպանման վերարտադրության խնդիր, որովհետեւ մնացած խնդիրները կարելի է լուծել նաեւ հին սահմանադրության շրջանակներում կամ ամեն դեպքում հենց անվտանգության նկատառումներից ելնելով այդպեսի լուրջ բարեփոխում, ինչպեսին է սահմանադրական բարեփոխումը, երևի չարժեր իրականացնել այն ժամանակ, երբ որ իրավիճակը տարածաշրջանում ավելի է սրվում, այնպես որ այդ փաստարկը ինձ համար այդքան էլ համոզիչ չի։ Ընդհանրապես այդպեսի բան կա, հա, ժողովրդավարությունը եւ ոչ ժողովրդավարական համակարգը ինչով են տարբերվում։ Ժողովրդավարական համակարգում խաղի կանոնները մնում են նույնը, հաղթողը փոխվում է։ Ոչ ժողովրդավարական համակարգում հաղթողը միշտ նույնն է, գործող իշխանությունը, իսկ խաղի կանոնները ընթացքում փոխվում են։ Հա, Ամերիկայի Միացյալ Նահանգների Սահմանադրությունը արդեն շուտեմ քանի 100 տարի ճիշտ է փոխվում է, բայց ոչ հիմնարար կետերը։ Համակարգը մնում է նույնը, հաղթողները փոխվում են։ Հա, մենք տեսանք վերջերս, օրինակ, ընտրվեց մի մարդ, որը ընդհանրապես հա ամբողջ քաղաքական վերնախավի դեմ էր հանդես գալիս, բայց նա այդ համակարգի եղած կանոններով ընտրվեց եւ հիմա իհարկե այնտեղ ինչ-որ ճգնաժամային երևույթներ կան, բայց ի վերջո համակարգը կգա բալանսի եւ ամենաօպտիմալ ճանապարհը կգտնվի։ Մեզ մոտ մենք տեսնում ենք, որ որպեսզի չփոխվի հաղթողը, խաղի ընթացքում կանոնները փոխվում են եւ դա միայն մեզ չի բնորոշ, հա, մեր ամբողջ տարածաշրջանում այս երևույթները մենք տեսնում ենք, արդեն շատ է խոսվել այն մասին, որ Ադրբեջանում է այս փոփոխությունները տեղի ունենում։ Ես առայժմ չեմ հանդիպել, բայց շատ հետաքրքիր, այլ չեմ հանդիպել, որ դրա մասին խոսեի, բայց շատ հետաքրքիր նմանություն կա այն սահմանադրության միջև, որը ընդունվեց Արցախում, եւ այն սահմանադրական բարեփոխման հետ, որը առաջարկվում է Թուրքիայում։ Թուրքիայում առայժմ Էրդողանը առաջարկում է սուպեր նախագահական հանրապետություն վերացնել վարչապետի պաշտոն, նախագահի եւ խորհրդարանի ընտրությունները միաժամանակ, անցկացնել այնպիսի տպավորությունն է, որ ուրեմն երևի Արցախի սահմանադրությունն է իր ձեռքը ընկել, ինքը որոշել է, որ պետք է օգտագործել, հա։ Այս ամեն ինչը իհարկե բացասական, հա, ես այնուամենայնիվ, որպեսզի շատ, պես ասած, հորետեսական չհնչի, ես այնուամենայնիվ լավատես եմ, որովհետև կարծում եմ, որ ի վերջո մեր հասարակությունը, եւ ես իմաստով ես համաձայն եմ, Հայաստանը եւ Արցախը պետք չի բաժանել իրարից, շատ ավելի առողջ է, քան մեր քաղաքական վերնախավը, եւ վաղ թե ուշ այս ամեն ինչը կկարգավորվի, հա, եւ այս իմաստով Արցախը իհարկե որոշակի առանձնահատկություն ունի, այնտեղ, քանի որ փոքր մասշտաբ կա, ես թվում եմ ավելի հանրությունը, այսպես ասած, ոչ ֆորմալ մեխանիզմներով որոշ խնդիրներ լուծելու հնարավորություն ունի, որը Հայաստանում ավելի դժվար է, հա, դրա համար ինձ համար Հայաստանում տեղի ունեցած համանրական բարեփոխումը, ճիշտ ասած, Հայաստանի Հանրապետությունում, հա, ճիշտ ասացիք, այդ տերմինաբանությունը պետք է օգտագործել, Հայաստանի Հանրապետությունում եղած համանրական բարեփոխումը ինձ համար ավելի անհանգստացնող էր, քան այս տեղի ունեցած Արցախում, որովհետև ի վերջո կարծում եմ, որ Արցախում կան ուրիշ մեխանիզմներ, որոնք թույլ կտան, պես ասած, եթե վտանգ լինի, համախմբվել եւ ուրեմն այդ ճգնաժամային իրավիճակում ելք գտնել, որը Հայաստանի դեպքում, Հայաստանի Հանրապետության դեպքում իհարկե միքի շատ դժվար կարող է լինել։ Ահա։ Շնորհակալ եմ։ Հարցեր կան, հարգելի գործընկերներ, եթե կան կարող եք ուղել, եթե չէ, ես ուղեմ հարց։ Ամեն դեպքում մենք Skype-ով կապահաստատել ենք, երկու բանախոսներ էլ կապի մեջ են։ Հայկ, լսում եք մեզ։ Լսում եմ։ Հա, պարոն Խանոմյան, մենք այստեղ ուրեմն քննարկեցինք քիչ առաջ, խոսեցինք նրա մասին, թե ինչ է տեղի ունեցել եւ գործընթացի վերաբերյալ, նաեւ ուրեմն այսպես բովանդակության վերաբերյալ գնահատականներ հնչեցին, որ սա շատ ավելի շատ ուղված է այսպես գործող ինչ-որ խմբի իշխանության շրջանակներում խավի վերարտադրությանն է ուղված։ Արդյոք դա այդպես է ըստ ձեզ եւ ինչպես է ընդհանրապես Լեռնային Ղարաբաղում անցալում այդ փոփոխությունները։ Ես ավելին կասեմ, սա ոչ թե նեղ խմբի, այլ կոնկրետ անձի իշխանության վերարտադրությանն ուղված փոփոխությունները։ Ես վստահ եմ, որ կոմի քարոզարշավը կատարած երկու քաղաքական ուժերը, Արցախի ժողովրդավարական կուսակցությունը եւ Ազատ Հայերենի կուսակցությունները 2017 թվականի օգոստոսին, երբ կմոտենա Պակոս Սահակյանի պաշտոնավարման երկրորդ ժամկետի ավարտը, ազգային ժողովում անդամային շրջանի համար կառաջադրեն հենց Պակոս Սահակյանի թեկնածությունը որպես անդամային շրջանի նախագահի թեկնածու։
Այսինքն գեզ վստահ եմ եւ իմ ասածը ոչ միտեղ չի հերքվել, որ այս փոփոխությունները հստակ կատարվել են մեկ անձի իշխանության վերահատարության համար։ Մեկ էլ մեկ բան, պարոն Խանոմյան եւ նաեւ պարոն Իշխանյան, ըստ փոփոխությունների ասվում է հետեւյալը, փորձագիտական գնահատականները, նաեւ իրավաբաններն են կարծեմ խոսում դրա մասին, որ անցումային շրջանի ավարտից հետո, երբ 2020 թվականին այս նոր սահմանադրության տեղի ունենա, այսինքն ընտրություններ ազգային ժողովի եւ նախագահի, Բակո Սահակյանը նորից հնարավորություն կունենա երկու այսպես նախագահական ժամկետ վերընտրվել։ Այդպես է թե այդպես չէ։ Ես այդ հարցը հստակ տվել եմ սահմանադրական հանձնաժողովի անդամներին, այդ թվում նաև դեկտեմբերի 29-ին նիստում նախագահի լիազոր ներկայացուցչին, որը պատասխանել է, որ 2020 թվականից բոլորը հավասար են, այսինքն Բակո Սահակյանը կարող է ևս երկու անգամ առաջադրվել նախագահի պաշտոնում, նախագահի թեկնածուի համար։ Այսինքն կարելի ասել գիծ է քաշվում եւ նորից սկսում է խաղը, այսպես ասած քաղաքական։ Ես փորձեմ նաեւ այստեղ մի փոքր հիշեցում, 2007 թվականին այդպիսի հնարավորություններ նաեւ Արկադի Ղուկասյանը, լինելով նախագահի պաշտոնում եւ ժամանակին էլ բավականին քննարկումներ կար եւ նաեւ տեսակետներ կար, որ սահմանադրությունը ընդունում է հենց իշխանությունը վերարտադրելու եւ ապահովելու Արկադի Ղուկասյանի հաջորդ շրջանում նորից նախագահ վերընտրվելու, ասենք երրորդ շրջանի, չի բացառում եւ տեսականորեն կարող է առաջադրվել Բակո Սահակյանը, բայց կարծում եմ եւ նաեւ այս տեսակետը ոչ միայն անձնական, նաեւ կարող է ընդունել որպես Դաշնակցության Արցախի կառույցի տեսակետ, որ այդ ավանդույթները կպահպանվեն եւ ինչպես պարոն Պապյանն էր ասում, Արցախում ժողովրդավարական սկզբունքները բոլոր առումներով պետք է իշխեն եւ ավելի գերակայեն, քան Հայաստանի Հանրապետություն, եւ կարծում եմ այդպես էլ կա, եւ թերեւս 2020 թվականը շատ հեռու չէ, բայց վստահ եմ կամ կարող ենք նաեւ ինչ որտեղ արձանագրել, որ թե Բակո Սահակյանը եւ թե նաեւ իշխող վարչակարգը իրեն թույլ չի տա այդպիսի քայլ կատարելու։ Պարոն Իշխանյան, այսինքն տվյալ դեպքում մենք գործ կունենանք ոչ թե մեխանիզմների հետ, որ մեխանիզմները թույլ չեն տա անձին, այսպես ասած, մի 10 տարի եւս իշխելու կամ հնարավորություն ունենալ իշխելու, այլ որ անձի, այսպես ասած, բարի կամքը պետք է, անձը պետք է բարի կամք դրսևորի կամ այնպիսի քաղաքական միջավայր պետք է ստեղծվի, որ անձը, այսպես ասած, չվերընտրվի կամ հնարավորություն չունենա վերընտրվել։ Այդպես է, այսինքն մեխանիզմները իրեն տեսականորեն թույլ են տալիս։ Բնականաբար մեխանիզմները թույլ են տալիս եւ պատահական չի, որ ես 2007 թվականին անդրադարձա, ժամանակին էլ մեխանիզմները թույլ էին տալիս եւ ցանկացած պարագայի կարելի է նաեւ ստեղծել որոշակի միջավայր, որ նույնիսկ եթե մեխանիզմները թույլ չեն տալիս այդ միջավայրը ստեղծելու եւ որոշակիորեն հիմնավորումներ ներկայացնելու, բայց կարծում եմ հենց քաղաքական այդ միջավայրը իր ազդեցությունը կունենա, ինչ որ կար նաեւ 2007-ին։ Կարող ենք ֆիքսել, այսպես որ Դաշնակցության, ուրեմն Արցախի կառույցը, եթե հանկարծ Բակո Սահակյանը փորձի այսպես հայտ ներկայացնել 2020 թվականին, Դաշնակցության Արցախի կառույցը դեմ դուրս կգա դրան։ Դաշնակցությունը միշտ առաջնորդում է իր որոշումներով եւ 3 տարի առաջ համապատասխան տեսակետ ներկայացնել զուտ որպես որոշման հիմք, կարծում եմ ճիշտ չէ, բայց նաեւ լիահույս եմ, որ մեր կառույցը եւ նաեւ քաղաքական ուժերը խոհեմություն կցուցաբերեն համապատասխան վարքագիծ դրսեւորելու համար։ Շնորհակալ եմ։ Պարոն Խանոմյան, ինչ որ բան ունեք ավելացնելու նույն հարցի վերաբերյալ։ Ես չգիտեմ, պարոն Իշխանյանի լավատեսությունը չեմ կիսում, ես գտնում եմ, որ այսօրվա մարդիկ, ովքեր նեղ խմբակը, ովքեր որոշումներ է կայացնում Արցախում, այն արժեքները չեն դավանում, ինչ որ կցանկանար պարոն Իշխանյանը կամ ես կցանկանայինք, որ նրանք դավանեին, եւ հետեւաբար մեխանիզմները, այն որ ստեղծվել է, ցավոք սրտի հնարավորություն է տալու նաեւ այդ մարդկանց իրենց արժեքներին հատուկ եղանակով գնալ իշխանության վերարտադրության, ինչը կրկնում եմ քաղաքական համակարգի ոչչացումը նշանակում, ինչը նշանակում է Արցախը մի քանի տասնամյակ հետ գցել եւ ինչի պատճառով տասնամյակների եւ սերունդների համար պայքար է հարկավոր լինելու Արցախը այս ճահճից դուրս հանելու համար։
Շնորհակալություն։ Բայց ես ներողություն եմ խնդրում, եթե կարելի է, իշխանության վերարտադրման համար ի սկզբանե նաև, երբ որ 16 թվականի փետրվարին սկսեցին համանահդրական բարեփոխումների գործընթացը, պարոն Խանոմյանը նաև ներկայացրեց իր և իր կուսակցության տեսակետը, որ այս ամենը արվում է իշխանությունը վերարտադրելու համար, բայց այն ժամանակ ամեն ինչ արվում էր, կարծես թե կամ որթեգրվել էր խորհրդանական կառավարման համակարգ ունենալու, և պարոն Պապյանը շատ ճիշտ է և շատ դիպուկ է ի սկզբանե նկատել, որ նույն քաղաքական համակարգ ունենալու մենք անհրաժեշտությունն են, կամ քաղաքական տարբեր համակարգերում կարծես թե տարբեր մարտահրավերներ ունենք, բայց մենք գիտենք, որ թե Հայաստանի Հանրապետություն, թե Արցախի Հանրապետություն նույն մարտահրավերները առջև են ցարը, սա այլ հարց է, բայց մյուս կողմից պարլամենտական համակարգի արմատավորման դեպքում Արցախի իշխանությունները եւ մասնավորապես եթե խոսում է գործող նախագահի մասին, կարող էր ավելի հեշտությամբ վերարտադրվել, այնպես որ վերարտադրման հարցը կարող էր ավելի հեշտությամբ լուծվել, եթե Արցախում որթեգրվեր խորհրդանական կառավարման համակարգ։ Շնորհակալ եմ։ Այդ իսկ առումով որթեգրված դիցը այլ խնդիրներ է կարծես թե առաջանում։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապյան, հարցը հետեւյալն է։ Նախ այդ մասով, որ կարծես թե տարբեր համակարգեր են ձևավորում Հայաստանում եւ Արցախում, Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում, սա ինչ որ ձև կարող է միմյանց, չգիտեմ, այսպես հեռացնել Հայաստանի եւ Արցախին կառավարման համակարգերի տեսանկյունից, որ նույն մարտահրավերներն են, տարբեր համակարգեր են, թե սա թյուր պատկերացում է, հեռացում հնարավոր չէ, եւ երկրորդ հարցը, որ որպես նաև արտաքին աշխարհում աշխատած մարդ, որպես դեսպան, հարցը հետևյալն է. Հայկը խոսեց նրա մասին, պարոն Խանոմյանը, որ Արցախում այսպես գնում է քաղաքական համակարգի ոչնչացում, չգիտեմ, ուրեմն մի իրավիճակ է ստեղծում, երբ բալանսի մեխանիզմները կորում են, եւ այլ եւ այլ։ Սա ինչ որ ձև կարող է Արցախի իմիջի վրա անդրադառնալ արտաքին աշխարհում, եւ ինչ ջանքեր պետք է գործադրվել, ձերձադրեմ, որպես հնարավոր այսպես նեգատիվ ռեակցիաներից խուսափելու համար, խնդրեմ։ Նախ համակարգերի տարբերության մասին, առերես իհարկե այս համակարգերը տարբեր կլինեն, բայց ցավոք սրտի երկու համակարգերն էլ, որ մենք նայում ենք, անձնակենտրոն են, այսինքն եթե մեզ մոտ անգամ այսպես կոչված խորհրդարանական հանրապետություն ձևավորվի, միևնույնը իշխանության կենտրոնում լինելու է եւ ամբողջ իշխանությունը ձեռքում ապահելու կառավարող կուսակցության կուսակցապետը, այսինքն դա բրեժնևիզմի ժամանակաշրջանին խիստ բնորոշ ձև է։ Հիմա եթե կուսակցապետը այն կուսակցությունում, որտեղ չկան ավանդույթներ ներքին բանավեճերի, ներքին ընտրությունների, իսկ մենք դա տեսանք, այսինքն որ կոնկրետ Հայաստանում հանրապետական կուսակցության վերնախավը այսօր ձևավորված է մարդկանցից, որոնք դեռևս մի քանի տարի առաջ կուսակցականներ էլ չէին ընդհանրապես կամ ցուցակողով գլխավորում, հետևաբար պարլամենտարիզմի համար անհրաժեշտ են ավանդույթներ առաջնորդին եւ կայացած կուսակցությունները, Հայաստանում դա չկա։ Հիմա իհարկե մենք կհաղթահարենք, այդ մեծ խնդիր չի Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության այս առերես համակարգային տարբերությունները, որովհետեւ մեզ ավելի շատ բան է միավորում, քան տարբերում, բայց ինչի՞ ստեղծել ընկեր փանջուններ, ասում, ասում մեր դուռը գոցեք, ես պատուհանեն ներս կմտնեմ, իսկ ինչի՞ ստեղծել խնդիրներ, հետո հաղթահարել այդ խնդիրները, երբ որ ընդհանրապես մեր ամբողջ այսպես մայրուղային զարգացումը այն է, որ երկու հանրապետությունները հնարավոր է ամեն ինչով մերձեցնել։ Ինչ վերաբերում է արտաքին, այսինքն աշխարհը, գիտեք, աշխարհը գնահատում է փաստերով, այսինքն ծառը պտուղից է իմացվում, եթե մենք վերցնենք Եվրոպայի երկու կարևոր այսպիսի երկրներ, այսինքն գերնախագահական իշխանություն ունեցող, այսինքն Ֆրանսիան և այսպես վարչապետական կանցլերային հարևան Գերմանիան, մենք երկասով ենք ասել, որ երկուսն էլ դեմոկրատական երկրներ են, այսինքն անխոս դեմոկրատական են, այսինքն Մեծ Բրիտանիան ընդհանրապես միապետություն է աստեյության բան, բայց դա չի ազդում, վաղուց է անցել են պարզ այսպես բոլշևիկյան մոտեցումը, որ միապետությունները դրանք հետադիմական են, հանրապետություններն առաջադիմական են, խորհրդարանականն ավելի, չէ, կա իրականություն, կա իրականություն, այստեղ արդեն հիշատակվեց Միացյալ Նահանգները, որը ըստ էության նախագահի իշխանությունը, այսինքն հզոր իշխանությունը, գերնախագահական է այդ առումը, որտեղ այնտեղ էլ վարչապետ չկա, չէ, գործադիր ղեկավար նախագահն է, բայց այնտեղ հզոր օրենսդիր իշխանություն կա, և այդ օրենսդիրը և դատական իշխանություն, այսինքն այնտեղ հստակ բաժանում կա և հավաքակշռում է։ Այ եթե մեզ հաջողվի
եւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում կայացնել օրինակ գոնե դատական իշխանություն, այսինքն լինի անկախ դատական իշխանություն, որը կարող է հակակշռի ամեն ինչ, այսինքն ամեն ինչը փորձականության ենթարկվի ըստ օրենքի, այդ դեպքում ոնց ասած մեր հնարավորությունները եւ արտաքին աշխարհին երևալու համար, այսինքն ասածս հետեւյալն է, աշխարհը հետեւելու է բուն գործընթացին, բուն երևույթներին եւ դրանով է դատողություններ անելու եւ ոչ թե թղթի վրա գրված համակարգային ձևերին, որտեղ թղթով եթե նայելու լինի շատ երկրներ, այդ թվում նաև մեր ապրած սովետական միությունը շատ այսպես ժողովրդավարական էին, շատ ավելի քան շատ երկր 36-ի ստալինյան սահմանադրությունը զուտ որպես սահմանադրություն աշխարհի ամենադեմոկրատական սահմանադրություններից էր, բայց դա չխանգարեց, որպեսզի դրան հաջորդող տարիներին, այսինքն անօրինականություններ իշխեր սովետական միջանցին եսում, այսինքն վերաբերմունքը կլինի ըստ գործողությունների եւ փաստերի։ Շնորհակալություն, պարոն Զոլյան, հարցը ձեզ, նույն հարցի կարելի ասել, եթե ինչ-որ ավելացնելու բան ունեք, խնդրեմ, միջազգային առումով իմիջի տեսանկյունից։ Գիտեք, այստեղ մենք հիմա բոլորս տեսնում ենք աշխարհում ինչա կատարվում եւ հատկապես մեր տարածաշրջանում, եւ հիմա մենք մի այսպիսի ժամանակաշրջան ենք անցնում, երբ ժողովրդավարական նորմերի վերաբերյալ միջազգային հանրության ուշադրությունը մի քիչ թուլացել է, ինչու՞, որովհետեւ շատ երկրներում տեղի ունենում, պես ասած, հետընթաց ժողովրդավարության առումով, անգամ Եվրամիության անդամ երկրներում, անգամ որոշ մարդկանց եթե հարցնեք, կասեն, որ Միացյալ Նահանգներում է տեղի ունենում, եւ այդ ֆոնի վրա այն հետխորհրդային երկրները, որոնք որոշակի ինչ-որ ժողովրդավարական ֆասադ էին ստեղծում, հիմա այսպիսի տարածքն է, որ վերջապես այդ պահը եկել է, որ կարող են ազատվել այդ ֆասադից, եւ Ադրբեջանի օրինակ շատ լավ դա ցույց է տալիս։ Եվ ոչ միայն խորհրդային, նույն Թուրքիայում է այդ գործընթացը տեղի ունենում եւ շատ ուրիշ երկրներում։ Հիմա ինձ թվում է, որ Հայաստանում եւ այդ թվում նաեւ Լեռնային Ղարաբաղում էլի ինչ-որ նման մի գործընթաց է, որ մենք մինչեւ վերջերս փորձում էինք այդ ժողովրդավարական նորմերին գոնե տպավորություն թողնել, որ մենք հետևում ենք, որովհետեւ համարում ենք, որ դա կարեւոր է։ Հիմա կարծես դա այդքան էլ կարևոր չի, բայց սա կարծում եմ խափուսիկ տպավորություն է, որովհետև ի վերջո այս գործընթացները ժամանակավոր բնույթ ունեն, հա, 1-2 տարի հետո կոպիտ ասած ամեն ինչ իր տեղը կգա եւ կստացվի, որ մենք ուրեմն ունենք շուտ մի քաղաքական համակարգ, որով չենք տարբերվում Թուրքիայից ու Ադրբեջանից։ Իհարկե այդ ժամանակ ինձ թվում է, որ դա այդ սխալներն էլ կուղվեն, բայց ինչի համար հիմա այդ գնանք այդ քայլերին, առավել եւս որ ի վերջո ամենակարևորը այստեղ ժողովրդավարությունը հոմենք դրսի համար չենք անում։ Ժողովրդավարությունը նրանով է լավ, որ իրոք դա աշխատող համակարգ է, ինչքան ավելի պարզ է, հիմա երևի Շվեյցարիայի համանդրությունը, որ բերենք Հայաստանում ընդունենք, երևի չի աշխատի, բայց եղած համակարգում ինչքան ժողովրդավարության տարերը ավելի շատ են, դե կընդունվի Սաուդյան Արաբիա, ես համոզված եմ Սաուդյան Արաբիայի համակարգն էլ կընդունվի, հա, եթե այսպես գնա, բայց ինչքան ժողովրդավարության տարերը շատ են, այդքան այդ համակարգը ավելի ճկուն է, ինչքան ավելի կարծրանում է այդ համակարգը, այդքան ինքը ավելի փխրուն է դառնում, հա, այսինքն եթե դու ճկուն չես, դու փխրուն ես, իսկ մեզ մոտ երևի խորհրդային միության ժամանակից եկած այսպիսի մի մտայնություն կա, որ եթե ասենք ինչ-որ արտաքին վտանգ կա, բան եւ այլն, պետք է ուրեմն այսպես ասած համախմբվել իշխանության շուրջը, այդ ժողովրդավարությունը, այդ ինչ-որ անլուրջ բաներ են, այդ ամեն ինչը պետք է վերացնեն, ոչ, իրականում հենց ժողովրդավարությունը ինչ նշանակում, որ տեղերում մարդիկ որոշումներ են կայացնում, իսկ հենց ճգնաժամային իրավիճակում շատ հաճախ ուղղակի մինչև այդ ամենը հասնում է վերև, հա, կենտրոն, մինչև այդ կենտրոնը որոշում է կայացնում, միջացվում է ներքև, այդ որոշումը արդեն ակտուալ չի, նույնիսկ եթե ճիշտ որոշումը կայացվի, կարող է արդեն իրավիճակը փոխվել, դրա համար հենց ճգնաժամային իրավիճակներում ինձ թվում է ժողովրդավարության գոնե ինչ-որ տարերը պահպանելը շատ կարևոր է։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Պապյան։ Ես պարզապես մի լրացում ժողովրդավարության վերաբերյալ, քանի որ այս օրերին մենք նշում ենք, ես կասեի, տոնում ենք Ղարաբաղյան շարժման տարեդարձը, ինչու այդ շարժումը հաջող էր եւ հաջողակ էր, որովհետեւ դա ոչ միայն ժողովրդական շարժում էր, այլ նաեւ ժողովրդավարական շարժում էր, եւ այդ ճկունությունը հնարավորություն տվեց հնարավորինս շատ զանգվածների ամբողջ հաջորդին ներգրավել այդ պայքարի մեջ, եւ դա դարձավ համաժողովրդական պայքար։ Այս ժողովրդավարության լավը դա է, որ
հնարավորինս շատ մարդկանց է ներգրավում եւ երկրի կառավարման մեջ եւ տնտեսական զարգացման լավագույն արդյունքներով, որովհետեւ հնարավոր չէ որևէ մեկը, եթե ղեկավարներից վերցնենք, ինչքան էլ տաղանդավոր խելո կրթված լինի, որը ցավոք սրտի մենք չունենք, բայց ինչքան էլ որ լինի, միևնույն է, մարդիկ հակված են սխալվելու եւ հակված են իշխանությունը կենտրոնացնելու, հատկապես երբ որ երկրորդ ժամանակահատված են իշխանության լինում, կողքիններն էլ ասում են դե դու ճիշտ ես, ճիշտ ես, ճիշտ ես, չկա քննադատական վերաբերում, ժողովրդավարություն դա է ապահովում։ Եթե մենք պատմականորեն նայում ենք այդ խեղկատակի ինստիտուտը, որ գոյություններ թակավորի կողքը, որ իրավունք ուներ ամեն ինչ ասելու բոլորին, ընդ թվում թակավորին, դա այդ ժողովրդավարություն ապահովելու այլ ընտրանքային տեսակետ ապահովելու ձևերից մեկն էր։ Իսկ ցավոք սրտի այսօր երկրներ կան 21-րդ դարում, որ անգամ այդ խեղկատակի ինստիտուտը գոյություն չունի այլևս։ Հետևաբար այստեղ միանշանակ է, մենք պիտի հասկանանք, որ մեր նման մարտահրավերներ ունեցող երկրների համար ժողովրդավարությունը պարզապես այլ ընտրանք չունի։ Շնորհակալություն, հարց կար ստա լրագրողի կողմից, խնդրում եմ խոսափողը փոխանցեք, միացրեք, ներկայացեք ուղեք ձեր հարցը։ Թերթեմ, այսինքն այն, որ մենք միշտ ասում ենք, որ Արցախը ժողովրդավար է եւ դա մեր այսպես ասած հաղթաթուղն է, հիմա այս ընտրությունները, այս մասնակցությունը եւ այն ցույց տվեց, որ հակառակ գործընթացն է իրականանում, այսինքն փորձելով լինել ավելի ժողովրդավար, հակառակ արդյունք արձանագրվեց։ Բոլոր բանախոսներին է հարցուղված։ Խնդրեք, խնդրեմ, ով կցանկանա։ Նախ ես պատասխանեմ։ Ես արդեն նշեցի, որ գնահատականները տրվելու են հիմնականում ըստ գործողությունների եւ անգամ այդ աստվածաշնչից մեզ բերնում, որ ծառապտուղից է իմացվում։ Հիմա բռնատիրություն կարող է հաստատվել այնպիսի երկրներում, որտեղ շատ լավ սահմանադրություններ կա։ Պարզապես հարցը հետևյալն է, ես կրկնեմ իմ առաջին ելույթի խոսքերը, որ քանի որ անհասկանալի է հանուն ինչի է դա արվում, որը ակնհայտ է, որ այսինքն այդ փոփոխությունները որևէ առաջին հերթին որևէ նպաստավոր բանի չեն բերում, եւ սրա համար որ կան հիմնավոր կասկածներ, որ դարմա որոշակի վերարտադրության համար, սա առաջինը։ Երկրորդ փաստարկը նորից կրկնեմ, այն է, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իրարամերժ տեսակետներ այդ կառավարման համակարգի վերաբերյալ, եւ երրորդը բարձր ցուցանիշներ այսպես կոչված այս հավանության, կարծեմ 87% չէ վերջնական թիվը, եւ 10%-ից պակաս դեմերը։ Սա էլ ցույց է տալիս, որ հասարակության ներսում չի եղել բանավեճ։ Չի եղել բանավեճ, ես վստահեցնում եմ ձեզ, գնացեք հարցրեք այդ մարդկանց մեծ մասին, ովքեր կողմ ա քվիարկել, թե ինչու համար կողմ քվիարկեցիր, ինքը ոչ թե վկայակոչել ա բուն փոփոխությունները կամ լավաբան, ինքը չգիտեր վստահեցան դրա մասին, այլ պարզապես այսպես ասած ցավոք սրտի այդ իներցիոն մտածողությունը կա, որ այն ինչ որ ներկայացնում ա, եւ նաեւ բանի խնդիրը կա իշխանության, այսինքն հնարավորությունների խնդիրը կա, այսինքն ինչ որ ներկայացման ժողովրդի մեջ մասն էլ դրան վստահեցան կողմ ա։ Շնորհակալություն, բանախոսներից որևէ մեկ ցանկանա՞ էլ անդրադառնալ պարոն Խանոմյան, պարոն Իշխանյան նշված հարցին։ Եթե հարցը հիշեց, կրկնեք միգուցե։ Հարցը տրվեց այն մասին, որ մինչև այդ մեր հաղթաթուղթներ, այսպես ասած հայկական կողմի, որ Արցախը ժողովրդավար է եւ այլ եւ այլը, հիմա կարծես թե այս հանրաքվեով եւ սահմանադրությամբ կոտրվում է արդյոք այդ տեսակետը, եւ ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Ես չէի ուզի, որ ժողովրդավարությունը միայն հաղթաթուղ դիտեր, կար հստակ հանրահռչակված սկզբունքներ, որոնց վրայով ոչ մեկը չէր անցել, այսինքն խոսքը երկու անգամ անընդմեջ եւ ավելի ընդդրության մասին է, այսօր մեկ անգամ հնարավորություն է ստեղծում այդ հանրահռչակված սկզբունքները տրորելու համար։ Այո, իհարկե այդ փաստարկը թուլանալու է հաղթաթուղթը, ինչպես դուք նշում եք, սակայն ավելի մեծ ու ավելի ծանր հետևանքներ ունենալու, եթե օգոստոսին Բակո Սահակյանը կրկին առաջադրվեց նախագահի պաշտոնում, լինելու է անարդարության մեծ վակում, որը զգալիորեն թուլացնելու է հասարակությունը, այսինքն այն մարդիկ, ովքեր ձգտում են փոփոխությունների, ովքեր փորձում են հավատալ օրենքներին եւ սահմանադրությանը, նրանք հասկանալու են, հիասթափելու են, հասկանալու են, որ նույն մարդիկ իրավական մանիպուլյացիաների միջոցով անընդհատ փորձում են պահել իրենց աթոռը եւ թքած ունեն թե Արցախի ժողովրդի, թե նրա դավանած արժեքների, թե ընդհանրապես զարգացման որևէ տեսլականի ու հեռանկարի վրա։
Սա է լինելու, սա բերելու է իմ կարծիքով արտագաղթի, ինչ ամենալուրջ հարվածն է Արցախի անվտանգությանը եւ պաշտպանունակությանը։ Շնորհակալ եմ, պարոն Իշխանյան, ցանկանանք անդրադառնալ, խնդրեմ։ Այո, երկու հարցի կուզենայի անդրադառնալ, մեկը զուտ սկզբունքային խնդրի վերաբերյալ, կառավարման համակարգի մասին եմ ուզում խոսել։ Նայեք, եթե փորձում ենք այս ամենը ներկայացնել նահանջ ժողովրդավարական սկզբունքներից անդրադառնալով կառավարման համակարգին, այսինքն կիսանախագահական համակարգից կենտրոնացված նախագահական համակարգի անցնելու, ապա այստեղ կա իրոք որոշակի խափուսիկ տպավորություն։ Պարոն Պապյանը նշեց համակարգերի այսպես կենսունակության մասին միապետական Անգլիայի կամ ասենք կիսանախագահական Ֆրանսիայի կամ վարչապետական կամ խորհրդանական կառավարման համակարգ ունեցող Գերմանիայի, այստեղ այս խափուսիկ տպավորությունը կա, եւ եթե փորձում ենք դրանով մենք դատել, իրոք նաեւ մեր գնահատումներով որոշակի նահանջ կա, մյուս կողմից բուն քվեարկության, ասենք տեխնիկական առումով 87-88% ուրեմն այո քվեարկելու կամ կոմ քվեարկելու հարցի շուրջ։ Ի վերջո 75% մասնակցության պարագային 88%-ի այոն նաև որոշակի խափուսիկ միջավայր է ստեղծել բուն հանրակրի օրը ընտրելով փետրվար 20-ը, վերածննդի օրը կամ Արցախյան շարժման սիմվոլիկ մեկնարկի օրը, նաև ցամանադրության հանրակրի, ի վերջո հասարակության ինքնագիտակցության, քաղաքական ինքնագիտակցության մակարդակի մասին չեմ ուզում անդրադառնալ, բայց նաև հասարակությունը, հասարակության մեջ տեղի ունեցել որոշակի, ինչպես մեր քաղաքական գործիչներից մեկն էր ասում, քաղաքական դիվերսիա, ընդունելով այո Արցախին կարգախոսը, նաև որոշ ազդեցություն ունեցել է այդ հանգամանքները։ Սրանք իհարկե չեն կարող մենք ուղղակիորեն ժողովրդավարական սկզբունքների նահանջի մակարդակի ապահովման առումով այսպես գնահատականներ տալ, բայց այն, որ կա որոշակի վտանգ ժողովրդավարական սկզբունքներից նահանջ ապահովելու, բնականաբար ես չեմ ժխտում եւ այդ փաստը նաեւ ուզում եմ արձանագրել։ Շնորհակալություն։ Հարցեր կան, հարգելի գործընկերներ, եթե չկան, այսպես ամփոփելով մեր քննարկումը, վերջին հարցը ուղղեմ ես։ Հարգելի գործընկերներ, հարցը հետեւյալն է. Քննադատները, այսպես ասած, որ խոսում էին ուրեմն համադրական փոփոխությունների դեմ, նրանք ասում էին, որ այս փոփոխություններով որևէ էական, այսպես Ղարաբաղի հասարակությանը վերաբերող խնդիրներ չեն լուծվում, եւ վերում էին հետեւյալը. հեղուկ գազի գինը Արցախում կրկնակի թանկ է, քան Հայաստանում, Արցախում կա հեռաղորդակցության միայն մեկ օպերատոր իր դրակոնային գներով եւ կանոններով, կամ մոնոպոլիաներ բոլոր ոլորտներում, Արցախում կա ընդամենը մեկ հեռուստաընկերություն, դա Արցախի հանրային հեռուստաընկերությունն է, եւ համանդրական փոփոխությունը ոչ մի էական նման խնդիրներ, այսպես ասած, օրհասական չի լուծում։ Արդյոք համաձայն եք այս տեսակետի հետ, որ այս փոփոխություններով քաղաքացիներին կոնկրետ վերաբերյալ, նրանց պայմանների ապահովման, դեմոկրատական ինստիտուտների զարգացման եւ այլ որևէ խնդիր չի լուծում, թե ամեն դեպքում ինչ-որ խնդիրներ լուծվում են։ Խնդրեմ, պարոն Խանոմյան, ձեզանից սկսենք, հետո տեղափոխվենք Երևան։ Ինչ խնդիր կարդում եք փոփոխություն, հարցը այնպեսին է, փոփոխությունները կբերեն ինչ-որ խնդիրներ լուծման դեմոկրատական, թե որևէ էական խնդիրներ կլուծվեն Արցախում, թե չեն լուծվի, թե ամեն դեպքում սա այլ հարցալուծում։ Ոչ, իշխանության գերկենտրոնացումը կշարունակվի, դեռ 15 թվականի քաոսարշավի ժամանակ մենք ասում ենք, որ Արցախում տեղի ունենում անօրինակ ռեսուրսների եւ իշխանության կենտրոնացում, այդ գործընթացը կշարունակվի արդեն ոչ թե մի քանի ուժերի մասնակցությամբ, այլ կոնկրետ մեկ կենտրոնի շրջանակներում։ Ազգային հարստության արդար վերաբաշխման մասին արդեն պետք է մոռանանք, սրվում է ռեսուրսների հարցը, եկամուտների հարցը, մարդկանց տարական եկամուտներ ապահովելը դառնալու է Արցախի քաղաքացիների առաջիկայի ամենագլխավոր խնդիրը, եւ հանուն այդ եկամուտների մարդիկ սկսելու են հրաժարվել իրենց քաղաքական եւ քաղաքացիական տարբեր իրավունքներից, իրենց ունեցած իշխանությունը զիջելու են մեկ հոգու, եւ այդ մեկ հոգի նա է, ով սահմանադրությունը փոխում է իր իշխանության վերարտադրության համար։ Ես այսպիսի հեռանկարներ եմ տեսնում, մի գուցե ես հորետես եմ, բայց այնուամենայնիվ մեր վերջին տարիների բոլոր բաները արդարացել են կանխագուշակումները, եւ
ոչ թե կանխագուշակումները, այլ ուղղակի վերլուծությունները, դիտարկումները, որովհետև դա սովորական դասագրքային օրինակ է։ Այն մարդը, այն ուժը, որը գնում է քաղաքական համակարգի վերացմանը, այնուհետև անցնում է մարդկանց հիմնական իրավունքների վերացմանը։ Դա աքսիոմա է, որը գործնականորեն ապացուցվել է բազմաթիվ երկրներում, ովքեր գնացել են սահմանադրական փոփոխությունների ճանապարհով, սահմանադրական չարեփոխումների, այսպես ասած, ճանապարհով։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, ընտրեմ։ Մեծ էական փոփոխություններ համենայն դեպս ակնկալել չի կարելի, ի վերջո նաև կա երկու այսպես ուղղվածություն, որ սահմանադրական բարեփոխումների գործընթացի ժամանակ փորձեցին այսպես ներկայացնել հանրությանը քարոզիչները։ Մեկ կառավարման համակարգի օպտիմալացման մասին է խոսքում, որը բնականաբար պետք է դիտարկել նաև կարևոր հանգամանք։ Իհարկե, ես հանգամանքի շատ հակված չեմ, որ սահմանադրական բարեփոխումների գործընթացի արդյունքում օպտիմալացում հասկացողությունը այդքան էլ տեղի կունենա, որտեղ դրա հնարավորությունը մենք ունեցել ենք 1-2 տարի առաջ այստեղ կառուցվածքային փոփոխությունների համապատասխան գործընթաց որդեգրելով, կամ սահմանադրության փոփոխությունը չի կարող նմանվան ենթադրել։ Մյուս կողմից մեր առջև ծառացած հիմնախնդիրների հաղթահարման առումով էական ազդեցություն չի կարող ունենալ այս փոփոխությունները։ Ի վերջո պետք է դիտակցել մի քանի կարևոր հանգամանքներ։ Նախ, պաշտպանական համակարգի այսպես ապահովման և կառավարման առումով, ժողովրդի անվտանգության ապահովման առումով, մենք այնքան փոխկապակցված ենք և այնքան սերտաճած ենք երկու զույգ հանրապետությունները, որ թերևս այս փոփոխությունները չեն կարող էական ազդեցություն ունենալ։ Այդ իսկ առումով ակնկալել լուրջ փոփոխություններ թերևս չի կարող, և նաև այն հանգամանքը, որ հակակշիռների ինչ-որ մեխանիզմ է կարծես թե առաջադրում այս սահմանադրությունը օրենսդիր և գործադիր մարմինների, թերևս չի կարող դա դառնալ իրականություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Պապյան, նույն հարցի վերաբերյալ եզրափակիչ։ Ես չեմ կարծում, որ համակարգային այս փոփոխությունները կառավարման համակարգի էապես կազդեն, հատկապես դրականորեն կազդեն հասարակ արցախցու կամ արցախցի բնակիչ հայաստանցու կենսամակարդակի վրա։ Ըստ էության, Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող շատ փոփոխություններն ավելի շատ են դրա վրա ազդում, այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունում մենք ունենանք վիճակի բարելավում, դա անմիջականորեն ազդելու է նաև Արցախի Հանրապետության վրա։ Ցավոք սրտի ես էլ դա չեմ կարող կանխատեսել, վիճակի բարելավում մի շարք պատճառներով, սկսած համաշխարհային քաղաքական, վերջացած մեր ներքին փոփոխություններով Հայաստանի Հանրապետության, բայց այնուհանդերձ իսկապես անընդունելի է, որ Արցախի Հանրապետությունում շատ-շատ բաներ անարդարացիորեն շատ բարձր են, այսինքն գները դրանց շատ բարձր են, և այդտեղ հենց ես չարաբաստիկ մոնոպոլ տիրապետման խնդիրներ կա, շատ բան հակառակը, ես կարծում եմ, որ ամեն ինչ պիտի անենք մենք բոլորս միասին, որ Արցախի Հանրապետությունում, ինչպես ժամանակին արվում էր, ինչ-որ հարցերով կենսամակարդակն ավելի բարձր լինի, որպիսի արտագաղթ ընդհանրապես պիտի կասեցվի, բայց առաջին հերթին Արցախի Հանրապետությունից պիտի կասեցվի, դրա համար իհարկե տնտեսական բարեկեցություն լավ է, որի հիմքում էլի վերջով նորից գալիս ենք նրան, որ քաղաքական կառավարման համակարգը կարևոր է։ Այս փոփոխությունները, այսպես ասենք, գուցե և ուղղակիորեն չազդեն կենսամակարդակի վրա, բայց կարող են նեղացնել քաղաքական դաշտ, ավելի փոքրացնել, որը դրական չի լինի։ Խնդրեմ, շնորհակալություն, եկեք նայենք 2015 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետությունում եղած հանրաքվեից հետո ասենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կենսամակարդակը ինչքանով բարձրացավ, կամ տնտեսական խնդիրները ինչքանով բարձրացան, նույն բանն էլ Արցախի Հանրապետության քաղաքացիների վրա նույն ազդեցությունն անելով, որտեվ ի վերջո նույն խնդիրը, վերջո նույն տարածությունն է, թե սոցիալ տնտեսական, թե քաղաքական, թե ռազմաքաղաքական, և ի վերջո կարծում եմ այն որոշումները, որոնք ընդունվում են Երևանում, ի վերջո նաև ազդում են
նաև Ստեփանակերտի վրա կամ Արցախի վրա, որովհետև այդ երևույթները, որ դուք նշեցիք, ընդամենը Արցախում մի քիչ ավելի խտասված տեսքով են երևում, բայց այդ նույն ամեն ինչը կա նաև Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս իմաստով կարծում եմ ի վերջո ավելի որոշիչ են լինելու, օրինակ, ապրիլյան ընտրությունները, եթե չնայած այս բոլոր միտումներին, այնուամենայնիվ ինչ որ քաղաքական մրցակցություն առաջանա եւ այդ ընտրությունները իրոք լինեն մրցակցային եւ իրոք ինչ որ փոփոխություններ լինեն քաղաքական համակարգում, ես համոզված եմ, որ շատ արագ Արցախում էլ դրա արձագանքը կտեսնենք։ Եթե այնուամենայնիվ այս լճացման երևույթները, որոնք մենք տեսնում ենք Երևանում, դրանք խորանան, ապա նույն այդ ամեն ինչը կտեսնենք նաեւ Արցախում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, հարգելի գործընկերներ, քննարկմանը մասնակցելու համար։ Ինձ մնում է հիշեցնել, որ Մեդիակենտրոնում տեղ ունեցավ քննարկում Սամանդրական հանրաքվե Արցախում գնահատականներ եւ դիտարկումներ թեմայով։ Մեր բանախոսներն էին Արա Պապյանը, Միքայել Զոլյանը, Դավիթ Իշխանյանը եւ Հայկ Խանոմյանը։ Շնորհակալ եմ ձեզ մասնակցելու համար։ Մինչ նոր հանդիպում։